Ճամփեկը ոնց որ սարքվում է, չէ՞, երբ է սարքվում։ Հանց ապրել է։ 2 տարի առաջ։ 2 տարի առաջ։ 2 տարի երևի, ազգի տարածքի եկա։ Իսկ նախկինում սարքած է վելա, երբ է սարքում։ Չէ, 20-30 չեն գնել դե բնականաբար աշխատանքային նոր այդքան է հարմար չի դնել, բայց հիմա այդ համատեքստում դուք մտածում եք մի հատ ասենք թեթև ջուր սուրճ թե կամ անց սկսեք տենց բանի վաճառքներ կազմակերպել, բայց օրինակ այդ կարևոր է, որ հա այդ շատ կարևոր է ժողովուրդ ջան, որ համայնքին դիմեք, թույլտվություն ստանաք, ՀԴՄ հանեք, ես անեք, են անեք, են անեք, որ նաև մարդկանց իմիջայլոց մարդկանց գալու հետ կապված այդ էլ կապվում է։ Բայց մարդը երբ որ մտածում է, որ կարա գա մի բաժակ սուրճ խմի, ենթադրենք մի տեղ մի կես ժամ նստի հանգստանա, որտեվ երեխեք են եւ այլն, չի կարա գա ուղղակի ստե քայլի թողի գնա, համել ուզում է մի քիչ քայլի, մի քիչ հանգստանա, մի քիչ քայլի, որտեվ այսքան ճանապարհ կտրելա, ասենք լավ եկավ, մի քիչ ասենք ենթադրենք ցուրտ կամ շոկ եղավ, գնա մի տեղ կամ տաք թեյ խմի, եթե ցուրտ է, կամ սառը ջուր խմի, եթե շոկ է, նորից վերադառնան, այնպես որ համայնքը պետք է ճիշտ կազմակերպի նախարարության հետ։ Պարոն Փաշինյան, մենք ինչ չէի հարցնում, ջուր չունենք։ Դու հարցը սաղտեղերն է, խնդրեմ, հերթով դի խմելու ջուր։ Պարոն Փաշինյան, մենք ես կճանապարհը սրա պատճառով անգամ դուրսները վեր չեն բարձրանում, ես 100 մետրի հանդված ճանապարհ։ Ինչքան է? 100 մետր։ 300-400 մետր է, բայց նրանից հետո գյուղի ընդ մեջը էլի պատմամշակույթային է, բուլիժնիկներով շատ վաղուցված ճանապարհ է, դրան կպնելու համար ասում են, չէ, գյուղի մեջը, գյուղի մեջը այդ բանը կկազմակերպի, ես կկազմակերպեմ, իսկ այդ ժողովուրդ պետք է հիմի տեսեք, ես առաջարկում եմ հետևյալ, էլի ինչ որ արվելա, եկեք մի հատ նախ դրանից գոհանանք։ Չէ, չեմ ասում, որ բանը, չեմ ասում, որ մեզնից գոհանեք, այլ ընդհանրապես գոհանանք, ստեղ տեսնեք հնարավորություն, որ հիմա եսա կգնանք, ես ռեպորտաժներ այնտեղ, ես մարդկանց ասացի, վերցրեք երեխեք, հին շաբաթ կիրակ եկեք, դուք պետք է պատրաստվեք, որ դիմավորեք։ Նախ մտնոլորտը, մարդիկ պետք է գան, ժպիտի, ծիծաղի, լավ վերաբերմունքի արժանանան, մի բաժակ սուրճ խմեն, վճարովի, շատ կարևոր է, ուրեմն մեկ-մեկում էլ չէլ կհյուրասիրեք, բայց ես չեմ կարծում, որ եթե մարդը այդքան ճանապարհ կտրում է, եթե մի 500 դրամ էլ վճարի սուրճի համար, ինքը դրանից շատ կնեղի, կարող է որ որակով լինի, համով լինի եւ այլ, եւ կամաց հենա տեսեք, եւ դրա այդ գործերի հետ կապված է համայնքին է կառավարության էլ, մի քիչ էլ հարկեր վճարեք, մենք էլ այդ վճարած հարկերը կենտրոնացնենք, սա հենց կտոր սարքելով գնանք առաջ, իրար հետ պետք է անել, ժողովուրդ ջան, իրար հետ, չի դիմենա կառավարություն, որովհետեւ ես միշտ այդ եմ խնդրում, որ մեր քաղաքացիները այդ ֆիքս են, հիմա ո՞նց է այս ինչ որ արվում է, հասկանալիա որ շատ ավելի բան չի արվում, բայց ինչ որ բան որ արվում է, դա ինչի աշխին արվում, դուք բոլորս, մենք բոլորս աշխատում ենք, կոպեկ հարկերը վճարում ենք պետությանը, այդ կոպեկները դառնում են միլիոններ, միլիարդներ, հետո մտածում ենք որտեղ ոնց ճիշտ գործանենք, որ զարգացնենք այդ գործը, այդ փողն է պետք է գիտեք ոնց դրվի, որ պետությանը, այսինքն ձեզ, էլի փող բերի, փողը պետք է դրվի նենց, որ էլի փող բերի, հակառակ դեպքում որ չդնես նենց, որ էլի փող բերի, կծախսես, կպրծնի, կասես բա հետո ինչ անի, հիմա տենց հարց չկա, որ դուք բարձացնեք, ես ասեմ չէ, չեմ գլուծ, եթե հարցը սեսյուն ես գնացի, ինչ հարց էլ բարձացնեք, պետք է ասեմ, իհարկե մեր ուրակարգումա, իհարկե կլուծենք, եւ դա իրականության մեջ է այդպես, բայց խնդիրն է, նա ես ուզում եմ հիմնական բանը, որ ես ուզում եմ, որ մենք ընկալենք, որ դա պետք է լինի բոլորիս համատեղ աշխատանքի արդյունք, ես իմ գործը պետք է փորձեմ մաքսիմալ լավ անեմ, դուք պետք է փորձեք այս հնարավորությունից ստեղծել ձեր ընտանիքի համար առաջին հերթին եկամուտ, ձեր համայնքի համար երկրորդ հերթին եկամուտ, եւ ձեր պետության համար երրորդ հերթին եկամուտ, կամ էլ այդ կախված որ կողմից նայես, այսինքն առաջին, երկրորդ, բայց առաջին հերթին իհարկե ձեր ընտանիքի համար, բայց նաեւ պետք է հաշվի առնեք, որ ես ճանապարհը
ձեր ընտանիքի համար, դպրոցա կառուցվում ձեր ընտանիքի համար, այսա ջրի ջրագծի հարց կլուծվի ձեր ընտանիքի համար, ես ունեմ շատ կարևոր է, որ այդ խոսակցության փիլիսոփայությունը հասկանանք, ոնց այս մեխանիզմը աշխատելու և ոնց է բարձրացված հարցը դառնալու լուծում։ Ջրի հետ կապված ես իմ մարզային այցերը ինձ ստիպեցին, որ ես կառավարության մեր գործընկերները արձանագրենք, որ այսօր հանրապետության թիվ մեկ խնդիրը, որի տնտեսական, որի վրա առաջիկայում մենք պետք է կենտրոնանանք, ջրի խնդիրն է, խմելու և ոռոգման։ Այսօր ես գործնական չեմ չափազանցնի, եթե ասեմ համայնք չկա համարյա հանրապետությունում, որ ջրի խնդիրը լուծված լինի, տենց համայնք չկա։ Եվ հետևաբար մենք պետք է շատ կենտրոնանանք ջրի խնդիրների լուծման վրա։ Այդ խնդիրը ես դրել եմ ամեն բնակավայրի համար փաստաթղթավորված, գրեք, ստորագրեք, իրեք բնակիչների հետ խորհրդակցելով, թող իրանք որոշեն իրեք առաջնային խնդիրը որն է, որ մենք էլ համայնք հետ կենտրոնանանք այդ իրեք խնդրի լուծման վրա, այս իրեքը լուծենք, պրծնենք, անցնենք այն իրեքի լուծման։ Ժողովրդի հետ համենայն դեպս հասկացա, որ ջուր մանկապարտեզի հետ կապված բանավետ չկա, առաջին երկուսը հետա, երրորդը հետո կորոշենք։